Մոդել դերասանուհի Շուշան Երիցյանն ակտիվ է Instagram-յան հարթակում։ Նա հարցու պատասխան է շատ հաճախ կազմակերպում հետևորդների հետ, որի ժամանակ հետևորդները իրենց ուզող հարցերը տալիս են մոդելին։ Վերջերս նրան հարց են ուղել. Շուշան, ընտանիք կազմելու և երեխաներու ցանկություն ունես, թե ոչ։ Ինչինի պատասխան Շուշանը դրական պատասխան է տվել, ասելով բնականաբար ուզում եմ, Աստված երբ կամենա։ Հավելենք, որ Շուշան Երիցյանը վերջին տարիներին բավականին պասիվ է իր դերասանական գործունեության մեջ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին Սեղ 1 զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։